Բարի երեք, սիրելի հեռուստադիտողներ, ուրախ եմ ձեզ հետ հերթական հանդիպման համար։ Այսօր ապրիլի 12-ը նշվում է որպես տիեզերագնացության օր, 1961 թվականին, հենց այս օրը մարդն առաջին անգամ հայտնվեց տիեզերքում։ Բայց կարծում եմ մարդը եւ մարդկությունը ավելի վաղ էլ հնարավորություն էր ունեցել հայտնվել տիեզերքում։ Ինչպես լավ գեղեցիկ ու վեհ երաժշտության շնորհիվ, քանզի կարծում եմ, որ իսկական ու վեհ երաժշտությունը ունակ է մարդուն մտովի տեղափոխել տիեզերքի խոր անհունները, չբացահայտված անհունները։ Ինչպես գուշակեցիք, այսօր մեր տաղավարում զրույցը լինելու է երաժշտության շուրջ, ավելին խմբերքային երաժշտության շուրջ, իսկ տաղավարում հյուրընկալել եմ հայ փոքրիկ երգիչներ միջազգային ասոցիացիայի հիմնադիր եւ նախագահ պրոֆեսոր Տիգրան Հեքեքյանին։ Բարև ձեզ։ Հազար բարի։ Ուրախ ենք ձեզ կրկին անգամ տեսնել Արցախում։ Բա որ պատկերացնեք, ես ինչ ուրախ եմ լինել նորից Արցախում։ Հավատացեք, որ պատկերացնում եմ։ Եվ մինչ այս այցի նպատակի մասին խոսելը, ուզում եմ հեռուստադիտողների հետ միասին դիտենք փոքրիկ տեսանյութ նախաբան, որից գուցե արդեն եւ հենց կսկսենք մեր զրույցը։ Խնդրեմ։ Աղջիկները շնչում են կրծքով։ Սենց։ Դամա որ հուզում ես։ Հիմա, բայց երգչուհիները բոլորը փոխում են իրանց շնչառությունը, տղամարդու նման ստոցանիով, որ երկար շունչը պահեն, երկար կարողանան երգել։ Այդ կամաց-կամաց կարող սովորեք, բայց այդ հիշեք, հա, երեխեք, շնչում եք, ու որպեսզի հասկանալ, ձեր ամբողջ այս մկանային համակարգ պետք է աշխատի։ Իրականում շատ գեղեցիկ նախաձեռնություն է կազմակերպվել, մեծ սիրով ինքս սպասնակցություն եմ կազմում այս ամենի մեջ, հուսով եմ, որ կունենանք անկրկնելի և շատ գեղեցիկ ու կազմակերպված համերգ, և շնորհակալություն եմ հայտնում Տիգրան Հեքեքյանին այս ամենը կազմակերպելու համար։ Հանդիպումներից ունեմ մեծ տպավորություն, որովհետև միշտ այս ամենը սիրել եմ, սա առաջին անգամը չէ, ու ավելի շատ եմ սիրում այս նոր մարդկանց հետ հանդիպումները, նրանց այդ ոգեշնչված պատմվածքները, նրանց նոր փորձի փոխադրումները, քան իմ սեփական փորձերը։ Շատ գեղեցիկ օր ունեցանք մայստրոյի հետ, պարոն Հեքեքյանի հետ, ով կիսվեց մեզ հետ իր փորձառություններով և այնպիսի խորհուրդներ տվեց, որոնք իմ կհանդիսանան մեր երաժշտական մեծ զարգացմանը։ Շատ հետաքրքիր էր, քանի որ այստեղ կար միասնություն, այստեղ մասնակցում էին տարբեր մարզերից, Հադրութից, ցավով եմ ասում, որ հիմա կորցրել ենք Հադրութը, սակայն մեր միասնությունը կնպաստի մեր բոլոր մարզերի ճանաչմանը, և ուզում եմ ընդգծել այդ միասնությունը, որ մենք կարողացանք միասնաբար կենտրոնանալ մեկ նպատակի վրա, ունենք մեկ նպատակ, որին կհաջողվի հասնել, քանի որ մենք միասնական ենք և միասնությունը կարող է օգնել մեզ հասնել մեծ բարձունքների, որը կերևա մեր համերգի ժամանակ։ Պատերազմի շրջանում անսովորել այդ միջավայրի բացակայությունը լինելով արվեստագետ, և իհարկե ամբողջ միտքը դրա վրա չէր, ավելի շատ մտածում էինք կյանքերի մասին, մեր վերադարձի մասին, բայց արդեն լինելով այստեղ, նույնիսկ պարտված լինելով այստեղ ու կրկին ապրելով այն ամեն ինչն, որն ապրել ենք, շատ երջանիկ ենք ու մեծ տպավորություն ենք ստանում ամեն անգամ ուրիշ երգչախմբերի, խմբավորների հետ աշխատելով, ուրիշ երաժիշտներից որևէ բան սովորելով, ու դրա համար մեծ սպասումներով են գալիս այստեղ ու շատ ուրախ գնում ենք տուն։ Տիգրան Հեքեքյանը շատ լավ մարդ է, նա պատմեց նրա մասին, նրա ընկերների մասին և այլ ուրիշ հետաքրքիր պատմություններ նրա մասին։ Yeah.
Մենք դիտեցինք տեսանյութը պարոն Հեկեկյան ու անմիջապես պարզ է տիրող մթնոլորտը, բարի, երաժշտական, արվեստաշատ, այսպես, ու գիտեք ինչ մտքովս անցավ, որ սեպտեմբերի 27-ից այս կողմ մենք մի տեսակ կարոտել ենք երկին, երաժշտությանը, արվեստին, կարծես թե այդ օրերին մտածում ենք, որ երբեք էլ չենք երևի սիրտ չենք ունենալու լսելու երաժշտություն կամ առավել եւս երգելու, ու շատ ուրախ ենք, որ Արցախում նման նախաձեռնությամբ դուք եկել եք ու թույլ տամ ձեզ թերևս մանրամասնելու, որն է նախաձեռնության նպատակը, իսկ այսպես խորհրդանշական խորագիրը սիրով ու երգով արդեն իսկ գրավիչ է։ Նախ ինչ հրաշալի են երեխաները, ես չեմ իմացել, որ այդպիսի հարցազրույց է վերցրել հեռուստատեսությունը երեխաներին, ինչ խելացի են խոսում, ինչ, ոչ թե այն պահը, որ ասում են լավ մարդ է, բայց այդ մնացած տարերում, ես իսկապես մեծ սիրով աշխատեցի երեխաների հետ, կարելի ասել շփվեցի, և կարոտել է, ես էլ էի կարոտել, գաղտնիք չէ, բոլորս շատ տապալված հուսահատ վիճակում ենք, և երբ ես հունվարին արդեն մի քիչ հավաքվեցի, զանգահարեցի Սյունիկ, շատ անհանգիստ է միշտ Կապանի համար ես, Արցախ ու զգացի, որ հոգեկան վիճակը և բավականին հաջող չէ, մարդկանց հետ, ովքեր շատ ուժեղ են, ովքեր միշտ կենսախինդ են, ովքեր հավատով են լցված, տեսա, որ իրենք ուղակի շատ հուսալթված են, ով երնույնս կարելի ասել բարելքված սենց վիճակով, և ասում եմ մոռացել են ասես մեզ, և ես այդ պահին մտահղացումս առաջացավ ամեն ինչ դնել մի կողմ ու հասկանալ, որ պետք է նորից սկսենք ապրել, այստեղ աղջիկը ասում է, որ չնայած մենք պարտվել ենք, բայց ես ուզում եմ ասել իմ այն միտքն է, որ և ես վստահ եմ դրանում, որ որևէ վիճակ մշտական չի լինում, պարտված այնպես չէ, պարտվեց ու պարտված ես դու միշտ, և հաղթացն էլ կյանքը ցույց տվեց, որ միշտ չէ, դու հաղթաց ես ու ցմահ կամ ընդմիշտ հավիտայանս հաղթաց ես, ոչինչ հավերժական չէ, ոչինչ հավերժական չէ, այդ կարգավիճակը կամ այդ վիճակը, որ կա, այն փոփոխական է, եթե դու հաղթել ես, դու պետք է ամեն ինչ անես, որ այդ հաղթանակը պահես, ինչը մենք չարեցինք, բոլորս չարեցինք, գլխավոր մեղավորներ կան, տասներորդական կան մեղավորներ կան, բայց բոլորս, մենք թեկուզ չպախարակեցինք, չպահանջեցինք, մենք հանգիստ ապրում էինք, ասես այդպես էլ պիտի լիներ, չհասկացանք, որ դա և Աստծո նվեր էր, և մեր հրաշք տղաների, մեր եղբայրների անձնազողության հետևանքով, և խելքի, և խելքի, և համառության հետևանքով մենք ձեռք բերեցինք, երբ որ դու հիմա նայում ես, թե ինչ սահմաններ էին գծված, ինչքան խելացի էին դիրքերը արված, որ ապահովենք մեր անվտանգությունը, հիմա ես հասկանում, թե որպես տրված մի բան էինք մենք դա ընդունում, և պարտվածն էլ, այնպես չէ, մենք պարտվեցինք և վերջ, և սա երեխաների հետ իմ խոսակցության հիմնական թեման էր, ես տեսնում եմ ինչպես էին իրենք դալիճում նստած, գլխի կոր, խեղճ, տխուր, թախծոտ աչքերով, և հետո վերջում ինչքան ոգևորված էին, հասկանում են վարպետած դասերի հետ միաժամանակ, հետ մեկտեղ նաև դուք հոգեբանական փոքրիկ վերլուծություն է կարել, երկրորդ ինձ համար ավելի կարևոր էր, և ես անթատ այն միտքն էի ասում, որ դուք բոլորովին պատասխանատու մեղավոր չեք այն ամեն ինչի համար, ինչ կատարվեց, որովհետև դուք փոքր եք, մեղավորը մենք ենք, որ ձեզ փոխանցեցինք այս ոչ հաճելի ժառանգությունը, բայց դուք պարտավոր եք հիմա ապրել այնպես, չկրկնել մեր հիմարությունները, չապրել ձեզ համար, այլ ապրել երկրի համար, պետության համար, հայրենիքի համար, նախ և առաջ, որովհետև այլ կերպ դու երբեք երջանիք չես լինի, դու պիտի այնքան սիրես քո հայրենիքը, առավել քան ինքդ քեզ, ինչպես այն տղաները, այն տղամարդիկ, այն կանայք, որոնք թողնելով իրենց նորածի երեխային, թողնելով իրենց վեց երեխային, գնում էին իրենց երկիրը պաշտպանել, մի բան, որ իրենք կարելի ասել իրենցից
ավելի շատ էին սիրում։ Եվ սա այնքան հետաքրքիր լսում էին երեխաները այս միտքը, եւ ես իրենց ասում եմ, պիտի փոխվի։ Ես չգիտեմ, ես դա կտեսնեմ թե չէ, բայց դուք տեսնելու եք, ձեր թորները տեսնելու են։ Եվ եկել եմ ուղղակի, որ գոտե պնդեմ, բայց ոչ միայն գոտե պնդեմ, ես ուզում եմ խառնեմ այսպես բոլորին իրար լավ իմաստով, որովհետև ճիշտ է թե սխալ, բայց եթե տեղեկություն է հասնում Երևան, ուրեմն ինչ-որ ճշմարտություն կարող է եւ կա, ասում է, չկա ծուխ առանց կրակի, որ օրինակ հադրուցիները այստեղ են, շուշեցիներն են, այդտեղ չունեն, տարբեր ձևի տեղավորվում են, եւ իբր Ստեփանակերտում ասում են, թե մտո մենք ենք շատ կարողան տեղավորվենք, թե դուք ուր եք եկել եւ այլն։ Ես հիշեցի այն մյուս տխուր բաժանումը, դուք արցախցի եք, դուք հայաստանցի եք, դուք գյումրեցի եք, դուք, եւ ես ուզում էի իրանց այսպես բերել ու երաժշտության հետ ու երաժշտության մեջ խառնել, ու որ իրենք հասկանան, որ իրենք նույնն են, լրիվ նույնն են, գուցե բարբարն է տարբեր, գուցե մտածողությունն է մի քիչ տեղային, բայց իրենք հայ են, ուղղակի ամեն մեկը ինչ-որ միտեղ հատվածում ապրում, եւ սա մեր հմայքն է, եւ սա մեր հրաշքն է, եւ սա աշխատում էր, ինձ թվում է, երեխաները այսպես սկզբից պատմում էին, եւ ասում են տարբեր բաներ էր պատմում, ինչպես ես հրավիրված եմ Իսրայել հավաքական երգչախմբի հետ աշխատելու, եւ ամենասկզբից մի 5-6 երեխա շատ առանձին էին նստած, ուղղակի ոնց որ նեղացած, ես էլ չի հասկան, խնդրում եմ, որ մոտենան, իրենք չէին մոտենում, դժվարությամբ 1-2 հետո ինձ ղեկավարն ասեց, որ իրենք ամբողջ Իսրայելի տարածքից են, եւ ինքը ցանկացել է այսպես փոխել կարծրատիպերը վերաբերմունք, եւ Պաղեստինից երեխաները հրավիրել, եւ այս Պաղեստինցի երեխաները Իսրայելի երեխաների հետ չէին մերվում, կամաց համաց եկո տեսա միացան, իսկ ամենավերջում այդ այդտեղից ամենագեղեցիկ տեսարանը, տպավորությունը, որ իրենք եւ բաժանվում էին, այսպես ջեր քույրիկների ման գրկում ու լացում էին, այսինքն քաղաքականությունը միշտ կա, թշնամանքը միշտ սերմանում են, Փառք Աստծո, մենք միշտ ասում ենք, որ թորքը մնում է թորք, բայց մենք դաժան չենք, մենք երբեք թուրք երեխային ձեռք չենք տա, մենք վայրակ չենք, Փառք Տիրոջը, բայց եթե պետք է մենք կռվող ենք, եւ պետք է մի գեղեցիկոր գուցե դիմացինը գուցե կդառնա մարդակերպ, բայց այն եմ ուզում, որ մենք հիմա փոխենք մեր տրամադրությունը, մենք իրավունք չունենք խոսելու, այ հադրութում էին ասում են, չգիտենք հիմա, այս կմնա մեր, ասում են, այս ինչ կասկածամտություն է, դուք որ այդպես մնա, այս էլ կտակ, դու պիտի ասեք ոչ թե կմնա, հաստատ մնալու է, ավելի նայել ենք հետ բերելու, բայց ոչ թե բաժակաճառերով, պորոտախոս խոսելով, եթե պորոտախոսների նման մեծ-մեծ խոսելով, այլ պիտի մենք ուղղակի գործ անենք, մենք գործ անող չենք, մենք գործը լավագույն դեպքում անում ենք մեզ համար անձնական, մենք պիտի անպայման նվիրվենք այն հողին, ջրին, որը մեզ ծնել, որից սերվել ենք եւ որին պիտի երախտապարտվենք։ Եվ փաստորեն այս առաջիկայում նախատեսվող, ավելի կոնկրետ հունիսի 1-ին նախատեսվող փառատոնի շրջանակում 120 կամ մոտ 120 արցախցի բալիկներ հնարավորություն են ունենալու։ 120-ը դեռ այստեղ էի պալատում, 30 մարտունուց, մոտ 150 երեխա, իրենք այսօր ասում են, կարող ենք մենք ամբողջ երջախմբով գնալ, իհարկե կարող ենք գալ, այսինքն կարծում եմ մոտ 150 երեխա Արցախից, եւ մեր երջախումբը մոտ 40 Հայաստանի փոքրիկ երկիչները, եւ չգիտեմ կստացի Սյունիքից գան թե ոչ, բայց մի, այսինքն սկսվեց այսպես, ես զգացի, որ պիտի Կապան գնամ եւ Սյունիքում այս ամենը անեմ, հետո մտածեցի գալ հասնել է, ծախսանել է, ինչու՞ չգնանք Արցախ, եւ այսպես գունդը մեծացավ, հիմա մենք երկու փառատոն ենք ունենալու, մեկը մայիսի 28-ին մեր առաջին հանրապետության օրվա կապակցությամբ անում ենք Կապանում, եւ գալիս են Մեղրիից, գալիս են Քաջարանից, Սիսիանից, տարբեր Շինուհայր, Խնձորես, Գորիսի խմբերը, Կապանի խմբերը, մոտավորապես թվով 12 կարծեմ երջախում հավաքվելու են այնտեղ, հետո պիտի գանք այստեղ եւ անենք նույնը այստեղ, բայց ցանկություն է հայտնել մշակույթի նախարարությունը, եւ այսօր խոսում ենք եւ նախարարի հետ, ԿԳՄՍ-ը եւ փոխնախարարը նախորոք ասեց, կարելի է մենք էլ մասնակցենք Սյունիքի երջախմբի, գոնե հավաքական տեսքով, հավաքական, ասի դա փառայեղ բան կլինի, եւ արդեն ոնց որ ստացվում է, եւ ես Սյունիքում
հարցեցի ասի, եթե արցախցիները գան, երկու գիշեր պիտի մենան, կպահեք իրենց ձեր տները, որ փող չծախսենք ինձ, որ դրեղս ինչա որ չպահենք, մինչև մայիսի 1-ը ինձ մոտավոր կասեմ, եթե դա ստացվում է, ուրեմն մինչև Արցախ գալը, Արցախի խումբը արդեն կգնա Սյունիք, եւ մենք կունենանք Սյունիք, Արցախ, Երևանից Հայաստանի փոքրիկ երկիչները, թող իրենք էլ խորհրդանշեն Հայաստանի տարբեր մարզեր, եւ մենք այսպիսի մի մեծ տոնախմբություն, տոնակատարություն այնտեղ կունենանք։ Հետո կգանք արդեն հունիսի 1-ին երեխաների միջազգային պաշտպանության միջազգային օրը Ստեփանակերտում կունենանք։ Կարծում եմ, եթե դեռ ընթացքում է, բայց կարծում եմ, որ կստացվի, մենք գալու ենք շուտ, ամսի 30-ին, և ուզում ենք գնալ Գանձասար և պատարագին մասնակցել ու երգել Գանձասարում, իսկ ամսի 1-ի համերգի կամ 31-ին գուցե 31-ի երեկոյան, դեռ պիտի քննարկենք, Ստեփանակերտի եկեղեցում ուզում ենք փոքրիկ մեկ ժամանոց մաքսիմում հոգևոր երաժշտության համերգ տալ Ստեփանակերտի ժողովրդի համար։ Այսինքն ուզում ենք մեր մասնակցությամբ մաքսիմում քամել Հայաստանի փոքրիկ երկիչներից ինչ հնարավոր է քամենք, որովհետև անթատ կուզենք գալ, բայց դե հասկանում եք, մենք ենք շատ զբաղված, հազար ու մի ծրագիր ունենք եւ վերջիվ ֆինանսական խնդիրներ կա, որ այդքան հեշտ չեն շռայլվում։ Պաստորեն, այս անգամ ձեր այցը նախապատրաստական էր նաեւ հավաքելու երեխաներին, խմբերը, իսկ երկացանքը երկում, ոնց են երկում, երկացանքը վաղորոք ուղարկել էի, այո, մենք երկելու ենք, իրենք երկելու են մեզ հետ միասին կամ մենք իրենց հետ միասին, վերջում 4 խմբեր, որովհետև ես չուզեցի, մենք երկենք, իրենք լսեն, դա շատ լավ է, բայց ես ասացի, ուզում եմ ես խառնեմ բոլորին իրար, և երկելու են Էրեբունի Երևան, և ես ամեն տեղ ասում եմ երեխաներ, եկեք մոռանանք, որ դա Երևանին ձոնված երգ է, սա այնպիսի հզոր գործ է, որ Հայաստանին էլ է, և ամբողջ հայազգին գովերքում և հարիր, և դա մենք պրպես Հայաստան ենք երկելու, հետո երկելու ենք Մուշ ստեղծագործությունը, որ և ուրախ, և այսպես առնական բանկա մեջը, անշուշտ երկելու ենք տվերքը, որոնք չկան Առնո Բաբաջանյանի ստեղծագործությունը, և երկիր հայրենի խմբերքը, և ես ուղղակի ուղություններ էի տալիս հիմնականում, որ որտեղ մենք փորձի ժամանակ չենք ունենա, որպեսզի մոտավոր մենք մի խմբավարները մի ձևով մտածեն, մի տեսակ մեկնաբանենք։ Հիմա գիտեք ինչ կստացվի, ես այդ հեռու եմ մտքից, հոյակապ երգելու ենք, չէ, որովհետև այդքան երեխա իրար հետ ժամանակ է պետք, չէ, որ սարքվի։ Կարևորը գաղափարն է։ Բայց ինձ կարևորը հիմա դա չէ, չնայած ես շատ բծախնդիր եմ որակի հարցում, բայց ինձ պետք է, որ իսկապես շատ-շատ ավելի կարևոր է, որ այս երեխաները ունենան երջանիկ մանկություն, որ այս երեխաները իրար հետ շփվեն։ Պատահաբար չէ, որ ուզում եմ արցախցիները ապրեն սիսիանցիների տանը, Հայաստանի փոքրիկ երկիչները ապրեն արցախցիների տանը, մենք փոքրերս, ես էլ ինձ համարում եմ փոքր, մենք ուզում ենք մեծիկներին ասենք, որ մենք որևէ տարաձայնություն չունենք, չենք էլ ունեցել, չենք էլ ունենալու, և եթե հիշում եք 19 թվականին, որ ես եկա էլի միտումով, որովհետև շատ ակտիվ սկսեց շրջանառվել Երևանում արցախցիներ, հայաստանցիներ եւ այլ, ես եկա եւ բեմից ասեցի, չկա այդպիսի բան, ես իմ հազարավոր երկրպագուներ, հազարավոր ընկերներ, իմ սաները, մենք բոլորս համարում ենք մեզ արցախցի, դուք ձեզ համար եք, չգիտեմ, սիսիանցի, սիսիանցին թող, մենք մեկ ենք։ Մանավանդ, որ երգչախմբային արվեստն էլ իր ֆորմատով և նպատակով թույլ է տալիս, այո, թույլ է տալիս այդ գաղափարը իրականացնել։ Բացման խոսքի ժամանակ, որ այսօր տիեզերը գնացի օրն էր, ես չեմ հիշում այդ օրը, որովհետև ընդամենը 2 տարեկան էի, բայց դրա հաջորդ տարիներն եմ հիշում, որ Յուրի Գագարինը դարձել էր ամեն ինչ, բայց եկեք չմոռանանք, որ մարդուն տիեզեր թռցնողը գիտնականներն են, և Կարելովի անունը այսօր չհիշել, ուղղակի համարը նշանակ կամ Ցիալկովսկուն, այն գիտնականներ, որոնք պատրաստել են, և գիտեք ինչ էր իրենց, իրենք երազում էին տիեզերք նվաճել դարի սկզբին, նախորդ դարի առաջին կեսում, երազում էին, և բոլոր շատ միջին ուղեղ ունեցող գիտնականներ ասում են, անհավանական է, երբ դա կարող է, մեզ հիմա է պետք, իրենք ասում են, եթե դու չերազես,
դու չես հասնի ոչ մի տեղ, դիմացի շենք չես հասնի գնաս։ Այս երազանքով, որ մենք նախ միավորվելու ենք ազգովի, երկրորդը մենք հառնելու ենք, ոտքի ենք կանգնելու, ես սկզբից հոգեբանոր եմ, հետո մնացած բոլոր առումներով և վերջիվերջո վերադարձնելու ենք այն, ինչ որ մեզ է, մերն է, եթե մենք չերազենք, մենք չենք պայքարի, եթե չպայքարենք, մենք տանը նստած ոչինչի չենք ասնի։ Պարոն Հեկեկյան, ուզում եմ ձեզ հարցնել, այ ժամանակը քիչ է, փորձենք այսպես հակիրճ անդրադառնալ, երգչախմբային արվեստը որքանով է Արցախում կայացած, և ինչպիսի առանձնահատկություններ եք նկատում այստեղ, այ շփվել եք, չգիտեմ, Հադրութից Բալիկների Մարտունի գնացիք Ստեփանակերտում, կարելի է ասել, որ այո, Արցախում կա երգչախմբային արվեստ և նաև աջող սերունդ, որ պիտի գա փոխ Արինելու։ Ուրեմն կարող եմ ասել, որ միշտ լավ է եղել Արցախում, ժամանակին, որ հիմնեցի էլի 2000 թվին երկու Հայաստան մրցույթ, ուս առաջիններից մեկը Արցախ եկա, այստեղ բավականին ոգևորվածություն կար, գնալով երգչախմբեր ավելի կայունացան, ամրացան, այդ մրցույթը իրենց մրցակցություն զարգացնում էր, և ես միշտ հանգիստ էի Արցախի համար, միակ անհանգստությունը խմբավարները քիչ են, և միշտ ասում էի, ուղարկեք Երևան, Հայաստան, Երևան կրթելու խմբավարների, որ հետ գան և շարունակեն այդ գործը այստեղ։ Դուք ունեք Հոյակապ երկու երկսեռ երգչախումբ, լիքը լավ մանկական երգչախումբ, Շուշիում երկու երգչախմբեր և այն։ Բայց այս անգամ ես հասկացա, որ վիճակը այնքան էլ լավ չէ, քանակական առումով, որովհետև Շուշիի երկու երգչախմբերը նոր-նոր պիտի փորձեն Ստեփանակերտում իրենց վեր գտնեն, Հադրութում առաջ ես եկա վարպետաց դասի դասերի 13 տարի առաջ և համերգով 5-6 խմբավար կար, այսօր մեկն է, այսինքն քանակական առումով կչացել են, բայց հենց այս նմանատիպ միջոցառում ասեմ կամ փառատոնները բերում են նաև այլ որակական և նաև քանակական փոփոխություն։ Այ եթե մենք կայացնենք սա և փորձենք անել ամեն տարի, դուք պատկերացրեք, կսկսեն շատանալ, արդեն ոնց են ոգևորվել երեխաները։ Եվ պիտի ասեմ, որ ամեն տեղ տարբեր են, բայց ես այսօր այնքան ուրախ էի Հադրութից, շատ լավ խմբավար, անդադ Հադրութ եմ ասում, Մարտունիում մի շատ լավ խմբավար, բավականին լավ աշխատանքեր կատարել, այստեղ Ստեփանակերտում, գիտեք, հասկանալ, իրենք կարող է ոչինչ չանեին, ասեն, մենք ոչինչի հավես չունենք, բայց մեկ ամսում, մաքսիմում մեկ ամսում բավականին աշխատանք են արել, դա նշանակում է իրենք արդեն փոխում են իրենց վերաբերմունքը, կենսունակ ենք, իրենք սկսել են գործել, իսկ երբ որ մարդ գործում է, ուրեմն ինքը ժամանակ չունի լխկելու և նվնվալու, և ասում է, դասեր է քաղում բաց թողումներից իր կամ իր պապերի, և ասում է, վերջ, սկսեցինք, և պիտի փոխվի ժողովրդի, ժողովուրդն էլ կգա, ժողովուրդ էլ կլսի, կարող է շատերը դահլիճում իհարկե տեղ չէ, փոքր դահլիճը մեծ չէ, բայց եթե հեռուստատեսությունը արձագանքի, նկարանեն, ցույց տան, մարդիկ կհասկանան, կյանքը փոխվել է, ես մեծ հույս ունեմ։ Վերջիվերջո մշակույթ և արվեստը ունեն այդ ամոքիչ, բուժիչ հատկությունը չէ իրենց մեջ, և հուսանքով իսկապես այս անգամ էլ այդ վերածնունդը, չգիտեմ, վերհառնելու նորից ուժը կփոխանցի հենց մշակույթը, արվեստը։ Եվ ինչայլոց ուրախ եմ, որ ես չգիտեմ ինչի կհանդիպեմ, և առաջին զանգից շատ ոգևորված նախարարություն արձագանքեց, այսօր ես հանդիպել եմ և նախարարին, և փոխնախարարին, և ոգևորված իրենք լինում են, չէ, չինովնիկները, հա, դե լավ, հա, դե լավ, չէ, իրենք էլ են ոգևորվել, իրենք էլ են, ոնց ասենք, մանկացել, և նախարարությունում Արուսիկը, որը միշտ կազմակերպչական գործերն է տանում, ինքն է կազմակերպում, ես զգում եմ, որ արդեն մեծերն էլ են երեխա դառնում, և աստծո, որ ավելի տարածի։ Այո, թիկունքը մշակույթ, սահմանը կենտրոն ընդհանուր առմամբ այս ծրագրի շրջանակում, և երգով ու սիրով մենք ձեզ կսպասենք արդեն հունիսի մեկին կամ մինչ այդ, և ուրախ ենք, որ իսկապես Արցախում Ստեփանակերտում կհնչի երաժշտություն հենց երեխաների կատարմամբ։ Մենք ենք կգանք սիրով ու երգով։ Այո, շնորհակալ ենք և կսպասենք անհամբեր մեր հանդիպմանը։ Շնորհակալ եմ։ Այսքանը։ Բարեկամներ, ես հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էի Հայ Փոքրիկ Երգիչներ միջազգային ասոցիացիայի հիմնադիր և նախագահ պրոֆեսոր Տիգրան Հեկեկյանի հետ։ Այսքանը կհանդիպենք մեկ շաբաթից։